Like օրինակ տարեսները դու ինքդ դրսից գումարներ են ստանում, ինչպես են իրենք անելու, ինչպես են այդ գործընթացը լինելու, նաև ֆինանսական ծախսեր են չէ՞ լրացուցիչներու, էկոնոմիկայի նախարարն էլ կառավարության նիստում ասաց, խնդրում, պարզաբանեք։ Ներկայացրեցինք, պարոն Խաչատրյանը բավարար չափով պարզաբանեց, ես էլ լրացրեցի, որ ինքնաշխատ գեներացվելու է հայտարարագրերը պետական եկամուտների կոմիտեի կողմից, առաջի փուլի սուբյեկտները այնպիսի սուբյեկտներ են, որոնք կարող են հեշտությամբ իրենք էլեկտրոնային ներկայացնել, հետագա փուլերի մասնակիցները, եթե կդժվարանան մեր սպասարկման սրահներում, այսինքն էլի մեծ աշխատանք իրենց չի մնում անելու։